Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալական է Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի բորբոքրով, Կոտղա, դու ոնց կարային իմ հետ սենց վարվեիր։ Չէ, բայց շատ լավ ստացվեց, որ չորսով ես տեղ ենք հավաքվել։ Մի բան էլ առաջարկի, որ սիրահար զույգերը նույն օրը ամուսնանան։ Վայ, ինչ լավ միտք էր։ Ռուբենը ոնց որ ուշացավ, հա։ Ռուբենը կարող է ավելի շատ ուշանա, թղթերս էլ շուտ չեն տա, ինչքան պիտի արևի տակ նստես։ Գնամ, պանուշ։ Չէ, դուք գնացեք, ես Ռուբենին կսպասեմ։ Խնդրեմ, ձեր փաստաթղթերը պատրաստ են։ Վերջ հիմա ազատ եմ, կարող եմ գնալ։ Այո, իհարկե։ Վերջացրեն գործերդ։ Հա, արդեն ազատ մարդ եմ։ Ուրախ եմ քեզ համար։ Բացեք դուրը, խնդրում եմ։ Ես վախենում եմ, խնդրում եմ, բաց թողեք ինձ։ Դե, եթե էլ խոսելու բան չունենք, ես գնամ։ Իմ գաս ընկերուհուս մոտ է, պետք է վերցնեմ։ Լուսնյակս, հարգավ, մենք ալ դուրս գանք, քիչ մզբոստ ենք։ Որոշ մանրամասնություններ կա, որոնց շուրջ կցանկանամ զրուցենք։ Բայց ի՞նչ կա խոսելու, ամեն բան արդեն պարզ է։ Լուսնյակ, չեմ գրնա ամեն բան քեզ ասեմ հանրության առաջ, ես գնաս։ Հանրություններ Տիկոնը Սարան էին, հա՞։ Սարա ջան, կյանքս ես քեզ կտամ։ Մի հատ էլ կմտնեմ տուն, տեսնեմ մաման ոնց է։ Այսքան ամիս ամուսնացած եք, մի անգամ չասեք կյանքս։ Կարող ա ուզես կամ հետևիցս։ Լուսնյակ, ես քո կովդ նստած տուն այս տղամարդու մազին դեռ կխոսես, հարգավ ամցուցի։ Լավ, լավ, չկրվեք, էլի խնդրում եմ, էլ մի վիճեք, գոնը այս անգամ առանց վեճի բաժանվենք, գնանք։ Հե լավ, գնացինք, ստեսում, ոնց պայմանավորվեցինք այրով, ստեսում։ Ցտեսություն։ Ասի, երջանքությունք ամստյակաց։ Հրաշկը, հայրը ջան, հրաշկ։ Ռուբեն, խնդրում եմ, հասկացիր ինձ։ Ես հիմա չեմ կարող նման բաների մասին մտածել։ Իմ մտքում հիմա մենակ Արփին է ու Արփին ազատելը։ Ես չեմ դիմանա, եթե իմ ճակատագիրը կրկնվի։
անկեղծ չեմ դիմանա։ Գիտեմ, Անուշ, ես հիմա քեզնից ոչինչ չեմ խնդրում։ Հասկանում եմ, որ իրավունք չունեմ քեզնից որևէ բան պահանջելու, որովհետև հասկանում եմ, հա, որ հիմա սա անհնարին է, բայց Ռոբեն, իմացի, որ ես չեմ ուզում քեզ ցավ պատճառել, որովհետև այս ընթացքում քեզ շատ եմ ցավեցրել։ Ռոբեն, խնդրում եմ, փորձիր հասկանալ, ես հիմա չեմ կարող մեր հարաբերությունների մասին մտածել, իմ մտքում իմ ամենակարպին է։ Անուշ, գիտեմ, որ քեզ համար դժվար է, մեզ բոլորիս համար է դժվար լինելու Արփին բանտից անելու ճանապարհին, բայց իմացի, որ ես միշտ քո կողքին եմ, մենք բոլորս ամեն ինչ անելու ենք, որ Արփինը դժողքից հանենք, ամեն ինչ անելու ենք, որ մենք հաղթենք, հասկացա՞ր։ Ու ես ամեն ինչ կանեմ, որ քեզ երջանիկ տեսնեմ աղջկատ հետ միասին։ Անուշ, ես մենակ ուզում եմ, որ հավատաս ու վստահես ինձ։ Ես գիտեմ, ժամանակին շատ սխալներ եմ թույլ տվել, քեզ շատ եմ նեղացրել, շատ եմ ցավեցրել, քո սերն ու վստահությունն եմ կասկածի տակ դրել, բայց այդ ամենը անցյալում է, ես հիմա փոխվել եմ, ես հիմա այլ կերպ եմ մտածում ու լրիվ ուրիշ մարդ եմ, ու ինչ ինձ համար ամենակարևորն է, ես քեզ լրիվ այլ կերպ եմ սիրում, այնպես, ոնց որ երբեք չեմ սիրել, Անուշ։ Անուշս, Անուշ, Ռոբեն, խնդրում եմ քեզ, ես արդեն ասեցի, ես չեմ կարող հիմա ուրիշ ինչ-որ բանի մասին մտածել, չեմ կարող, ես հիմա մենակ մտածում եմ ոնց պետք է անենք, որ Արփին ազատ արձակենք, ես հիմա պետք է ամեն ինչ անեմ, որ Արփին չանցնի նույն ճանապարհով, ինչ-որ ես եմ անցել, ինչ գնով էլ ուզում է լինի, թեկուզ կյանքիս գնով, ես դա թույլ չեմ տա։ Անուշ, ես ինքս դա թույլ չեմ տա, ես ամեն ինչ անելու եմ, որ սրանից հետո տխրություն քո աչքերում չտեսնեմ, Անուշս։ Բայց ես ձեզ ասել էի, չէ՞, որ ինձ ուղարկեք փորձաքննության արդյունքները։ Ո՞նց թե չեք ստացել, ո՞նց կարա տենց բան լինի։ Լավ, հետո կզանգեմ։ Մենակ չասեք, որ անհետացել են ապացույցները։ Չգիտեմ ինչ են եղել, բայց իրեղեն ապացույցը լաբորատորիայում չի։ Ուրեմն ինչ։ Ուրեմն դուրս ա գալի, ես եմ մեղավոր, բայց ոնց կարա սենց բան լիներ, ես ինչքան էս զբաղված լիներ, չէի կարա անտեսեի։ Ախր ոնց կարա տենց բան լինի, այդ իրեղեն ապացույցա, որով կարելի անմեղ մարդու կյանք փրկել։ Հասկանում եմ, տղա ջան, ուղղակի ես խառն եմ եղել ու առանց իմ ստորագրության չեն ուղարկել լաբորատորիա։ Հա, բայց ոնց կարա տենց բան լինի, ես ապացույցը ոստիկանին հանձնելուց ասեցի, որ դա կյանքի ու մահվան հարց է։ Հասկանում եմ, բայց այդ պահին շատ կարևոր օպերացիայով եմ զբաղված եղել, չեմ մտածել, որ գործը փոխանցեմ ուրիշ մարդու, այդ գործը ուրիշ մարդ զբաղվեր։ Դուք հասկանում եք, Արփին հանձնվել է ոստիկանությանը մտածելով, թե ինքնասպանել Միկային, բայց այդ տենց չի, իսկ ոստիկանությունը հիմա նստել է ու սպասում է, ոչ մի բան չի անում։ Հերիք եղավ, փողոցում չես գտնվում, հավաքի քեզ մի հատ, եկել ես փողոցային կռիվներ ես անում, սրանով դեռ ավելի ճավարտված չի, եթե լաբորատորիայում չի, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ կորած է, իսկ ոստիկանությունը ամեն ինչ անում է, որ ամեն ինչ արդարացի լինի, հասկանալի է։ Ես խելագարվում եմ այն մտքից, որ Արփիս հիմա փակված է, որ հիմա նույն վիճակում է, ինչ-որ ժամանակին ես էի, Ռոբեն, չպետք է սենց լիներ, չպետք է, ես չեմ հասկանում, ինչի է Աստված ինձ այսքան փորձություններ ուղարկում, այս ամենին ես ոչ մի արդարացում չեմ դիտնում, հիմա ես այն նույն իրավիճակում եմ, ու չպետք է այսպես լիներ, ավելի ճիշտ հիմա ավելի վատ վիճակում եմ, եթե այն ժամանակ ինձ հետ էր ես ամեն ինչը կատարվում, հիմա աչի կսանում վիճակում,
Da, spanul meu, ինձ Ռուբենս իրտս կտոր կտոր արինում. Ու ես ստեղ ազատության մեջ ոչ մի բանով չեմ կարողանում օգնել երեխուս. Անուշ, հանգստացի, խնդրում եմ. Մենք բոլորս ամեն ինչ անելու ենք, որ արդին ազատության մեջ հայտնվի. Ես ինքս եմ ամեն ինչ անելը. Ավելի ճիշտ, ես արդեն արել եմ ամեն ինչ, ուղղակի իրավիճակին վերահսկողության տակից դուրս եկավ. Եթե Աստված ինձ այս փորձություններն ուղարկում է, չգիտեմ, երևի այստեղ ինչ-որ բան կա, հենց այնպես չի ես ամեն ինչը արդեն. Ու ես պետք է հաղթահարեմ ես ամեն ինչը ու պատվով դուրս գամ ես փորձությունների միջով. Անուշ, ճիշտ ես, բոլոր խնդիրները ունեն իրանց լուծումները, ուղղակի պետք է մեր մեջ այնքան ուժ կարողանանք գտնենք, որ շարունակենք պայքարել ու ես ամենի միջից հաղթող դուրս գանք։ Ճիշտ ես, ու ես պետք է դառնամ, չեմ կարող չանել Ռուբեն, Խաղասեղանին աղջկաս կյանքն ադրված ու ես իրավունք չունեմ աղջկաս հուսախապարել, չեմ կարող։ Անուշ, դու մենակ չես, մենք ամեն ինչ կանենք, մի իմացի, ես միշտ կոպորդ։ Գիտա, ես դա մեր սկում եմ, սկում եմ քո ներկայությունը այստեղ, սրտում ես։ Սկում եմ քո ուժն ու վստահությունը։ Ու հոգուս խորքում ես միշտ զգացել եմ, որ դու ինձ մենակ չես թողնի, որ կողքիս ես։ Նույնիսկ այն ժամանակ, երբ շատ զայրացած էի, չայնացած էի վրատ մեկա, ոչ մի վարկան ես չեմ մոռացել, այն սիրուն ու բարի օրերը, որ միասին ենք անցկացրել։ Մենք մի ամբողջ ճանապարհ ենք միասին անցել, դժվարություններով ու սիրով լցված։ Ես էլ էտ ամենը այսօր որպես հիշում եմ, գիտես, քո մեջ երկուսն էին ապրում, այն խիզախ ու ուժեղ կին ու վախկոտ աղջնակով գետն է հանցում։ Ու այդ աղջնակն այդ պահին հանդիպեց իր կյանքի ամենակարևոր մարդուն։ Ու իր կյանքը ամբողջովին փոխեց, դարձավ իր կյանքի միակ սիրը։ Ու չնայած մենք երբեք միասին չեն կարող լինել, ես ուզում եմ, որ դու իմանաս Ռուբ, դու եղել ես ու միշտ կմնաս իմ կյանքի ամենակարևոր մարդը, ով ինձ սովորեցրել է սիրել, դարձրել է իսկական կյանք։ Հասկանում եմ, հարգում եմ ձեզ ու ձեր աշխատանքը, ուղղակի շարունակում եմ նրա համար, որովհետև Արփին հիմա բանտում է, ինքը երեխա է ու չի դիման այդ բանտի պայմաններին, դրա համար ես պնդում եմ, որ հնարավորինս շուտ բոլոր հարցերը կարգավորվեն, լավ։ Լսի, երիտասարդ, նախ ասեմ, որ դու ես դենց կարծում, որ իբր Արփին անմեղ է, բայց իրականում Արփին է եկել խոստովանել ու հանձնվել է։ Բայց հանձնվել դեռ չի նշանակում լինել մեղավոր։ Լավ, դեր դատը չի եղել ու նրա մեղավոր չեն ճանաչել, դա նշանակում է ժամանակի շուտ պետք չի առաջ ընկնել։ Բայց ժամանակն ուշացնելն էլ հնարավոր բան չի, ճիշտ է, ես ոչ մի բան չեմ հասկանում դատական գործընթացներից, բայց գիտեմ, որ մենք հաստատ չենք կարող հիմա ինչ-որ ապացույց գցել գործին։ Հասկացանք,
Ai efort patrast cândi laboratoriai patas candele? Ai jamana că mătați în chinciane. Băi, dăram chirehene apațuit snele. Nu sunt mai ghitec, ce ai ce muarchel? Aha, ghite mi ce suarchel. De să le martel. Ischinciec ne manzevă patas canum. Te asas nere să înlurge când tunum. Lăsi tagajan, duchez un pernez de el. Mi-a chest ca archi beri. De ce că era mai am chest ca archi că beren? Leav nerăuțum. Uraki iesele martu, iesele ma periz durs galis. Urema chest zus pai. Ischima meng lilii e teviți în caz. Cartul meu has cam mes, inceanța gorții masin în hosul. A, mi-a normal el de-aia. Cam ați, franțul uzi meng chiar has cam. E ta în normal, patra asta e spane, la anul și nu ar fi. E te meng nerea în imă ce părneng. N-ai ca lin noriți că gândă. Ischinci vera verbă ma ar fi. N-ai încă hostovanel, vor eta anța gorții nu încă. U ձերփակ կալված կմնա այնքան ժամանակ, ինչքան որ օրենքն է պահանջում. Մեջտեղում սպանություն է, ու պայմանական բաց թողելը հնարավոր չի. Կարծում եմ հասկանում ես ինչ եմ ասում. Տարեք, ինչ չի հետաքրքրում, երեխայա, աղջիկ երեխայա, իր արածների համար պատասխան պետք կտա, ոչ մեկ չի մարսելու տղայիս մահը. Հարգելի դատարան, խնդրում եմ հաշվի առեք, որ աղջիկս իրոք ինքնապաշտպանության ադին։ Դա դեռ կտեսնենք, նորից եմ կրկնում, հետաքննությունից ցույց տա։ Ըստ արդյունքների, դատան ամեն ինչ որոշի, տարեք նրան, դատան ավարտված է։ Հետագա դատավարության մասին դատարանը կտեղեկացնի հետաքննություն ավարտելուց հետո։ Բարարեք, չպետք է թողնենք։ Մի թողեք, խնդրում եմ։ Դու ճիշտ ես, Անուշ, ես չեմ վախենա, ես ուժեղ կլինեմ, ես գիտեմ, որ մենակ չեմ, որ դու միշտ ինձ հետ ես լինելու, մենակ դու չես լինի, մամաս, պապաս, Ռուբենն ու Էմմա տատիկը, դուք բոլորդ էլ կողքիս եք, ես երջանիկ մարդ եմ, որ ձեզ ունեմ, բայց մամաս ինչի չեկավ, ինչի վախեցավ, ինչի փախավ ես ամեն ինչից, ախր ինչ է լինի նա իմ մայրնը, ու ես սիրում եմ նրան, Աստված իմ ինձ ուշտուր, ուշտուր, որ կարողանամ հաղթահարել ես դժվարությունները, ու ես կկարողանամ, Անուշը կարողացել է, ես էլ կանեմ դա. Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8 քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Անուշ ջան, խմի հանգստացի քեզ, հանգստացի պետք։ Հանգստանամ, Ռայա, չեմ կարող հանգստանալ, չեմ հանդուրժում են միտքը, որ արդեն հիմա են տեղը։ Խնդրում եմ լռություն պահպանել դահլիճում, ինձ համար էլ է դժվար, մենք էլ մարդ ենք, դու էլ դեռ երեխա ես, բայց ես պիտի հրամայեմ քեզ ձերբակալել։ Չէ, Աստված, չէ, խնդրում, մենակ ոչ դա, մենակ ոչ դա։ Անուշ, չի դիմանալու բան չի, այդ մտքին հնարավոր չի հարմարվել,
Ինչ անում է տերեխեն հիմա, այնտեղ վերջը ինչ ա լինելու։ Չի դիմանա Արփին այդ դժողքին։ Բամբակի մեջ ենք մեծացրել, ախր Արփին ինչ գիտի դժվարությունն ինչ։ Հիմա միակ հույսը նա, որ Արփիս դեռ մեկուսանում է։ Պապկեն դա ցավը չի մեղմացնում։ Մի մոռացի, որ ես եղել եմ այնտեղ։ Ու ոչ մի նշանակություն չունի որտեղ ես, եթե դու 4 պատի մեջ փակված ես լինում, դա միևնույնն է ահավորը։ Դու ուրիշ մարդ ես դառնում։ Ինչ ասես, մտքովդ չի անցնում հախոստից մինչև ինքնասպանություն, անգամ պատրաստ ես լինում մարդ սպանելու։ Անուշ, բայց Արփին դեռ երեխա է։ Պապկեն, ես էլ եմ երեխա։ Ես հասկանում եմ, որ իմ ասածները չեք կարող հիմք ընդունել ու Արփին անմեղ ճանաչել, հասկանում եմ։ Արփին ինքն է խոստովանել ու մեզ համար միակ ապացույցը դա է։ Հա, բայց Ռուբենն էլ չէ խոստովանել, բայց ինքը իրականում մարդ չէր սպանել։ Ճիշտ ես, բայց Ռուբենն էլ մնաց այնքան ժամանակ բանտում, մինչև հակառակ ապացույցներ չգտան։ Հա, բայց հիմա այս դեպքում մենք Արփի գործով էլ ունենք հակառակ ապացույցներ ու դրանք ձեր մոտ են։ Դա դեռ պետք է ստուգենք ու հասկանանք, թե ինչքանով է դա համապատասխանում իրականության։ Ես ճշմարտությունն եմ ասում։ Չգիտեմ, չեմ կարող ասել հիմա ինչ է եղել այնտեղ կոնկրետ, բայց հաստատ Արփին չի սպանել Միկային։ Ուրեմն դեռ ամեն բան կգնա հետազոտության։ Բայց հիմա ինձ ուրիշ բան է շատ հետաքրքրում։ Այնտեղի անունը ինչ էր, որ ասացիր։ Արմեն։ Ինքը Միկայի ընկերներից է, կարելի ասել ամենամոտ ընկերն է։ Ես հենց հիմա կասեմ աշխատակցուն ու դու ցուցմունք կգրես։ Ավիշի, մանրամասն ասում ես, ամեն ինչ, ինչ գիտես այդ տղայի մասին։ Պարզա։ Հա, ես անպայման ամեն ինչ մանրամասն կպատմեմ, մենակ թե իմանամ, որ գործը ընթացքի մեջ է։ Տեսա, պատմես ամեն ինչ, ինչ գիտես, ոչ մի բաց թողում։ Ես հիմա դուրս եմ գալիս։ Հա, մի բան էլ, սխալ բաներ չանես, ամեղ մարդու չմեղադրես, դա առանձին հանցագործություն է համարվում։ Հա։ Մեզ պասի խոսալու բան կա։ Ես քո հետ խոսալու բան չունեմ, ճամփատու։ Խի Միկայի լավ ընկերներից, չես։ Ու շատ լավ գիտես ինքը ինչ էր արել ու ինչերի մեջ է եղել։ Կռիվներ, բազարներ ու բռնաբարություն։ Լավ է, արա, դու ի՞նչ տիպի բաներ ես քեզի թույլ տալի։ Կարնալու ես տերկայն ես այդ ասածներին։ Հաստատ համոզված եղի, որ պետք եղավ կարամ պատասխան տամ։ Բայց եթե կեղտը ելավ ջրի երես, առաջի պատասխան տվողը դու ես ելնելու։ Լավ, ոչմ յանտունից, ես պարապ չում։ Արմեն, Միկայի սպանության համար Ռուբենին են մեղադրում։ Ու Միկայի հերը ամեն ինչ անելու է, որ Ռուբենին հավերժ բանտարկեն։ Հայանի հետ ինձի խես ասում որ։ Էդի Ռուբենի ու Միկայի հոր պրոբլեմն է, ես հետ կապ չունեմ։ Դու այնքանով կապ ունես, որ շատ լավ գիտես ով է եղել քո ընկերը։ Թե ինքը չի բռնաբարել անկային իր լավ ընկերների հետ։ Արա, ասում եմ, էշեշ մի դուստու։ Արմեն, դու չես կարա մեղքը վզիտ վերցրած ապրես։ Ռուբենը մի դեպքում կարար սպաներ Միկային, եթե Միկան վնասեր Արփին։
ու այդ հաստատ տենց է եղել։ Չէ, Արփի, ես անպայման կապացուցեմ, որ դու անմեղ ես, դու այդտեղ երկար չես մնալու, երբեք։ Անուշ, բայց այն ժամանակներում ուրիշ էր, հիմա համ ժամանակներն է փոխվել, համ օրենքներն են փոխվել, հիմա դերասներին ուրիշ կերպ են վերաբերվում։ Ոչ մի նշանակություն չունի ժամանակները, Բաբկեն։ Երբ դու փակված ես, կապ չունի այդ պատերը ոսկուց են, թե ինչից են, դա միևնույն է սարսափելի է։ Հատկապես այդ տարիքում, երբ ազատությունը քո համար երազանքի նման ինչ-որ մի բան է, դու ցկտում ես հասնել դրան ու այդպես էլ չես կարողանում հասնել։ Ահա որ է, Բաբկեն։ Ուշ ես, ում հետ պետք է կխոսամ, ես ամեն ինչ կանեմ, որ Արփին շուտ դուրս գա։ Չգիտեմ ինչ ես անելու, ում հետ ես խոսալու, բայց պետք է Արփին դուրս հանել, ու շատ արագ։ Ժամանակը պետք է անուշ, մի քիչ ժամանակ, որ հասկանանք ինչ ենք անում։ Անուշ, հավատա, հույսդ մի կորցրու, արի գնանք եկեղեցի, աղոթենք, Աստված կօգնի, կտեսնես։ Ռայա, վահի տակ ինձ թվում է նույնիսկ Աստված է ինձ մոռացել, այլապես թույլ չէր տա, որ ես նորից ես ամեն ինչի միջով անցնեի։ Չէ, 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 Անուշ, սխալ բաներ ես ասում, տենց մի ասա, փորձություններ են բանի համար, որ ոտքի կանգնենք։ Անուշ, ես քեզ հասկանում եմ, ես հասկանում եմ քո մտավախությունները, ես ինքս ինձ կորցրել եմ, մեջը սաղ տակնու վրա է եղել, բայց հիմա պետք է հանգստանալ, որ ճիշտ որոշում գտնենք, ճիշտ ճանապարհ գտնենք Արփին օգնելու համար։ Իսկ Հասմիկը զանգել է, գիտի արդեն։ Ոե, ինչ էլ դժվար է հայրեն ընթերցելը, բայց Սվետա ջան, դու կարող ես, ուրեմն, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, միչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան հետ նոր ուժ գտած։ Մամ, ես ինչ ես անում։ Այ, Տիգրան ջան, եկար, լսի, լսի համել, որ իրականացնես կարդացածս։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան հետ նոր ուժ գտած։ Մամ, հա, ինձ սևակ ես կարդում, ուրախ եմ, որ հայերեն գրականություն ես կարդում, բայց հավատա, ոչ ժամանակ, ոչ էլ տրամադրություն ունեմ, մամ։ Չէ, Տիգրան ջան, ստեղ հարցը սևակը չի, ստեղ հարցը նա է, թե սևակը ինչ ա ուզում ասել, իսկ սևակը ասում, որ թորան հետ նոր ուժ են գտնում, հասկանում ես, Տիգրան տղաս, ես թոր եմ ուզում, ես ուզում եմ թորանս հետ նոր ուժ գտնել, հասկանում ես, ես անջված ձեռքերս։ Մամ, կգտնեն, հոտենց չի մնա, շտապում եմ մի կտոր հացտ ու ուտեմ դուրս կամ էլի, մամ։ Կնոջը տասա, թող գա, քեզ հաց տա, դու էլ կեր։ Մամ, գործով դուրս ա եկել։ Դե եթե կինդ գործով դուրս ա եկել, ինչ անեմ, ուրեմն ես ստիպված եմ անցնեմ գործի, բայց խնդրում եմ քեզ էլի, միչև վերջ լսի, տես համել լավ եմ կարդում, լսի տղա ջան, լսի, քար են շրջել, սար են շարժել այս ձեռքերը, ինչեր, ինչեր, ինչեր չարժեն այս ձեռքերը, նուրբ ձեռքերը, սուրբ ձեռքերը, եկենք այսօր մենք համբուրենք որդիաբար այ տղես մեզ աշխարհում ծնած, սնած,
մեզ աշխարում շահած, պահած, մեզնից երբեք չկշտացած, փոշի սրբող, լվաց կանող, անվերջ դատող, անվերջ բանող, այս ձեռքերը, թող որ ճաքած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաս ձեռքերը. Բահ, տղա ջան, տեսնում ես ինչ մայր ունես։ Գիտես, որոշել եմ, ոհոս ենց պարապ չեմ մնալու, հենց կինըդ գնա իրա գործերով, ես էլ բեմ եմ բարձրանալու։ Մամ, ինչ բեմ, մենակ ետեր մեզ մնում պակաս։ Տիգրան ջան, բահոս ենց չեմ մնալու, քո կարծիքով ինչի եմ անցել ասմունքին, հայ գրականությանը։ Որոշել եմ, պիտի բեմ բարձրանամ, համել ինձ խոստացել եմ, պիտի գնամ ասմունքի երեկոններին մասնակցեմ։ Լավա չասեցիր, գնում եմ թամադայություն անեմ։ Վայ, Տիգրան տղա, ինչ այն ձեռք ես առնում։ Այդ երբ կբարձրանամ բեմ ու հետո փողոցով քայլելուց ինձ բոլորը մատնացույց կանեն, այս բեմական մորը, այն ժամանակ ես քեզ հետ կխոսեմ։ Լավ, մամ, թող լինի։ Հիմա ուշանում եմ, մի կտոր հաց տաս ու տեմ գնամ, այդ բեմական երեկոն էլ հետո կշարունակենք, հա՞։ Լավ, գնա, գնա ձեռքերդ լվա, անցի խոհանոց գալիս։ Այդ առաջ էր, որ կանայք տղամարդկանց հետևից բազում էին, իսկ հիմա, ով երբ ուզի, ինչ ուզի, ոնց ուզի, բոլորը իրանց իբր գործերով են։ Է աշխար, աշխար, ամեն ինչ եվրո է դարձել, եվրո։ Լավ։ Չէ, Հասմիկը չի զանգել, բայց որ զանգել չգիտեմ ոնց ենք ասելու։ Պետք է ասել, նա իրավունք ունի իմանալու։ Ամեն դեպքում այսքան տարի նա է Արփին մայրություն արել ու պետք է իմանա հիմա որտեղ է գտնվում Արփին։ Անուշ, Արփիի մայրը դու ես։ Հա, բաբկին, ես եմ։ Անուշ, ուզում էր ասել, որ գնես, որ ծնունդիդ առանց նվեր եմ եկել։ Բայ չէ, դրա պատճառով պետք չի հուզվել, ամեն ինչ նորմալ է, ես էլ եկել էի, որ մամայի հետ խոսայի, այսօր կյանքիս ամենախառը ծնունդն էր։ Ոչինչ, Բալես, տենցել է պատահում։ Հա, մամ, ամեն ինչ պատահում է, բայց իմացի, որ ես էի ամեն ինչում մեղավոր, ամեն ինչ իմ պատճառով եղավ։ Չէ, Արփի, Բալես… Չէ, մամ, թող ասեմ, դու ես ինձ միշտ ասել, որ մենք մեծանալով պատասխանատվություն ենք կրում մեր բոլոր արածների ու ասացների համար, ճիշտ եմ, չէ։ Մամ, ես երեխա եմ եղել, կապրիզներով, էգոիստ, բայց ուզում եմ հիմա քո նման դառնամ, քո նման բարի, հանգիստ, մարդով ոչ մի անգամ կյանքում վատություն չի արել։ Մամ ջան, գիտեմ, որ ուզում էիր 15-ամյակս կյանքիս ամենաուրախ տոնը դարձնել, բայց ես ամեն ինչ փչացրեցի, մամ։ Մամ, ուզում եմ իմանաս, որ ես վերջին անգամը կլինի, որ ես ինձ սենց վատ պահեցի, էլ երբեք չի կրկնվի, խոստանում եմ, մամ, կներես իմ աղջիկս։ Բայց Արփին ու ոչ ոք դրա մասին չպետք է իմանան։ Արփին այսքան տարի մտածել է, որ Հասմիկն է իր մայրը ու կշարունակի այդպես մտածել, նա չպետք է իմանա ճշմարտությունը։ Ինչ արիր, Անուշ, հիմա ես ինչ հող տամ իմ գլխին, Անուշ, հանգստացի, հնար ճան, հանգստացի, մամ, ինչ է եղել, ուր Անուշը,
Mam, ինչ է եղել Անուշին, մամ։ Կասեք մի բան։ Մամ, մամ։ Օգնեք։ Այստեղից երբեք չպիտի գնայիր Հասմիկը, սա է քո տեղը, սա է քո տունը, այստեղ ես դու իսկապես երջանիկ, երևի արդեն շատ ուշա ունեմ ինչ նորից սկսելու համար, բայց դու պիտի սովորես մոռանալ վատ հիշողություններն ու ապրել առանց դրանց. Ժամանակի ընթացքում երևի բոլորն էլ կհասկանան, որ գիտակցել ես սխալները դու, սխչում ես։ Լինակ ես լավ ես գում։ Արփին ուրա տանը չի։ Արփին ձերբակալ է լինը։ Միկային Արփին ասպանել, այդ վեր ընկերոջը։ Արփին, աղջիկս, խոստանում եմ, ես թույլ չեմ տա, որ իմ ճակատագիրը կրկնվի քո մոտ, թույլ չեմ տա։ Այդ ուզում ես քեզ սատկաստեմ երեխունել արնեմ ու գնամ, հա, այդ ես ուզում։ Այդ ոնց հայեկել ես, Ռուբեն, Անուշից թույլտվություն ես խնդրել ու ինքը չի արգել է։ Դե Անուշն է չէ առաջինը, ինքն է քո կյանքի բոլոր կարևոր որոշումները կայացնում։